Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Բարև ձեզ, այսօր Փաստինֆոյի հյուրը դեմոկրատական այլընտրանք կուսակցության նախագահ Սուրեն Սուրենյանցն է։ Բարև ձեզ, պարոն Սուրենյանց, շնորհակալ եմ հրավերն ունենալու համար։ Պարոն Սուրենյան, շուտով Վլադիմիր Պուտինի երթմնակալության արարողությունն է, կան քննարկումներ եւ կարծիքներ, որ Հայաստանի գործող վարչապետը չի մեկնելու Մոսկվա։ Ձեր դիտարկմամբ Հայաստանի գործող վարչապետը կմեկնի Մոսկվա թե ոչ, եւ հիշեցնենք, որ ամեն դեպքում մեկնել էր Թուրքիայի նախագահ Էրդողանի երթմնակալությանը։ Եկեք այսպես ասեմ, Փաշինյանը մեկնելու է Մոսկվա, ես համ իր 100% անց ինֆորմացիա ունեմ, բայց ինագուրացիայի առիթով չէ, մասնակցելու է ԵՏՄ գագաթաժողովի։ Մյուս կողմից ուզում եմ նկատել, որ սա առաջ դեպքը չի, որ Ռուսաստանի նախագահի ինագուրացիային դրսի բարձրաշան պաշտոնյաներ չեն հրավիրվում։ Հաճախ ռուսները բավարարվում են դեսպանների մակարդակով հրավերների, բայց եթե ինագուրացիայի վրա չկենտրոնանանք, Փաշինյանը մեկնելու է Մոսկվա, մասնակցելու է ԵԱՏՄ գագաթաժողովին, ըստ ամենայնի գուցե շատ հավանական եմ համարում, որ հանդիպում ունենա Պուտինի հետ։ Դրա մասին ակնարկներով արդեն Պեսկովը անուսավորել է, այլ բան, որ նա ցուցադրական բնականաբար չի մասնակցելու մայիսին Իշքերթին, բնականաբար չի մասնակցել ինագուրացիային, եթե նույնիսկ հրավեր ունենար, կարծում եմ չէր գնա։ Այսինքն այդ այցը եկեք չկապենք անպայման նրա հետ, որ վերջին շրջանում արտաքին քաղաքականության մեջ դիտարկվող արկածախնդրությունը վերանայում է, ոչ, նա դարձյալ մնալու է իր այս գծի մեջ, ուղղակի շատ լավ հասկանում է, որ ԵՏՄ-ից դուրս գալը կարող է Հայաստանի տնտեսության համար կործանարար հետևանք լինի, բայց միևնույնն է, հայ-ռուսական հարաբերությունները այս ճգնաժամից դուրս գալու անհրաժեշտություն ունեն, եւ նույնիսկ այն փաստը, որ Պուտին-Փաշինյան հանդիպում կարող է տեղի ունենալ, որի ընթացքում գուցե անդրադարձ կատարվի այն բոլոր խնդիրների, որ այսօր առկա են, կարելի է դրական լուր համարել։ Իհարկե Փաշինյան անկանխատեսելի մարդ է, եկեք իմ ինֆորմացիան մի քիչ զգուշությամբ ասեմ, որովհետեւ նա կարող է վերջի պահին ամեն ինչը չարգել կամ Պարոն Սուրենյանց, նկատենք, որ թշնամի Ադրբեջանի նախագահը ակտիվ շփումների մեջ է Մոսկվայի հետ եւ վստահաբար նա մեկնելու է Վլադիմիր Պուտինի երթմնակալությանը։ Այս շփումներից ինչ զարգացումների կարելի է սպասել եւ ինչ քաղաքական հետևանքներ կունենա հատկապես Հայաստանի համար։ Գիտեք, ցանկացած խելամիտ առաջնորդ համաշխարհային տուրբուլենտության այսօրվա վիճակում պետք է ձգտեր ամեն ինչ աներ, որպեսզի վարեր բալանսավորված քաղաքականություն եւ աշխարհակաղակական բոլոր կենտրոնների հետ կարողանալ բոլոր ազգություններում հավասարակշռված բալանսավորված քաղաքականություն վարել։ Այդպես են արել Հայաստանի բոլոր նախկին 3 ղեկավարները եւ դա է թելադրում Հայաստանի պետական շահը։ Այս առումով Ալիևը, ինչպես տեսնում եք, հրաշալի հարաբերություններ ունի, այո, թե Ռուսաստանի իր գործընկերոջի հետ, թե Եվրամիությունում է կարողանում շատ արդյունավետ համագործակցություն ծավալել, հատկապես էներգետիկ ոլորտում, հիշենք վերջին նրա հանդիպումը Շոլցի հետ, բավականին բազմաշերտ քննարկումներով, ել չասեմ, որ նրա շատ հաջող համագործակցության փորձ ունի ստրատեգիական նշանակության նաև Թուրքիայի հետ, սերտ համագործակցում է Իսրայելի հետ։ Ընդհանրապես, եթե նայենք մենք հետ սովետական երկրների փորձը, կտեսնենք, որ բոլոր խելամիտ առաջնորդները ձգտում են բալանսավորված քաղաքականության, նույնը կարող ենք ասել Վրաստանի մասին, օրինակ երեկվա Իվանաշվիլու ծրագրային ելույթը նայեք, կամ Ղազախստանի մասին, որը դարձել բոլոր աշխարհակաղակական կենտրոնների հետ դրական հարաբերությունների պատմությունը։ Հայաստանի իշխանությունները, Հայաստանի իշխանությունը ճիշտ հակառակ, ի՞նչ է ասում Հայաստանի իշխանությունը։ Արևանների հետ պետք է ունենանք լավ հարաբերություններ, խաղաղության օրակարգ են առաջ մղում խաղաղության խաչմերում։ Իմ դա իշխանովա համապատասխանում իրականությանը։ Ուրեմն տեսեք, հայ-ռուսական հարաբերությունները հավասարվել են հատակին, ավելի վատ ուղակին հարավոր չի, ըստ էության մենք հիմա ճունենք հայ-ռուսական քաղաքական հարաբերություն, ըստ էության։ Արևմուտքի հարաբերությունները կառուցված են բացառապես հակառուսականության հենքով, այսինքն այլ բովանդակություն օրակարգ մենք չենք տեսնում։
Հիմա նա մի կողմից ասում է, որ Հայաստանի գլխավոր խնդիրը տարածաշրջանում, այո, հարևանների հետ բարեդրացական կամ բնականոն հարաբերություններ հաստատելն է, մյուս կողմից տարածաշրջանի միակ երկիրն է, որը փրկի չէ փնտրում արևմուտքում։ Այսինքն, օրինակ, նա ինչպես է պատկերացնում Ռուսաստանի, Իրանի, հենց նույն Թուրքիայի հետ բնականոն հարաբերությունների հաստատումը, եթե տարածաշրջանային այս երեք գերտերությունները, անկախ իրենց մարտավարական և ռազմավարական հակասություններից, մի հարցում կոնսենսուս ունեն։ Դա այն է, որ թույլ չտան տարածաշրջան արտատարածաշրջանային խաղացողների մուտքը, հա։ Այս պարագայում Նիկոլ Փաշինյանը իր հարկածախնդիր քաղաքականությամբ ընդամենը մարգինալ կարգավիճակում է դնում Հայաստանի տարածաշրջանում, ինչի հետևանքով ոչ միայն հայ-ռուսական հարաբերություններն են շատ ընդգծված ճգնաժամային ռեժիմում, այլ մեր նկատմամբ որոշակի արտահայտված անվստահություն ունի նաև Իրանի Իսլամական Հանրապետությունը և ընդհանրապես որևէ տեղաշարժ չկա այդ թուրքական հարաբերություններում։ Ուզում եմ ասեմ, խոսքով շատ բան կարող է հռչակել ինքը իր ոչ մի հրապարակային հայտարարություն, որևէ կարմիր գիծ, որևէ սկզբունք, որ պաշտոնապես հռչակվել է, անցած 6 տարիներում ինքը չի պահպանել։ Այնպես որ անիմաստ է իր հռչակագրումների հետևից գնալ։ Նախ ինքը մեկ ելույթում մի քանի հակասություն է անում իրեն թույլ տալիս, երկրորդը ինքը չունի կոնցեպցիա, երրորդ իր գերնպատակը ոչ թե բալանսավորված արտաքին քաղաքականություն վարելն է, այլ դրսում փրկիչներ փնտրելն է, որոնց միջոցով նա ոչ թե նույնիսկ երկրի անվտանգության խնդիրները հետապնդում, դրանց լուծում, այլ սեփական իշխանության երկարակեցության։ Պարոն Սուրենյան, Հայաստանը ստացել է ադրբեջանական կողմից ստացել է խաղաղության պայմանագրի առաջարկները։ Ինչ առաջարկների մասին է խոսքը, եթե թշնամական Ադրբեջանը չի պատրաստվում խաղաղության պայմանագիր կնքել և պարտադրում է, որպեսզի Հայաստանի Հանրապետությունը փոխի իր սահմանադրությունը։ Գիտեք, եթե նույնիսկ այդ խաղաղության պայմանագիրը ստորագրվի, իսկ Ադրբեջանը կարծես թե հիմա դրան դեմ էլ չէ, որտեղ կարողացել է խաղաղության պայմանագրից դուրս դնել իր համար բոլոր այն խնդիրները, որոնք նա պատրաստվում է լուծել ճնշման ճանապարհով։ Օրինակ, տեսեք, Ղարաբաղի հարցը ի սկզբանե Ադրբեջանը խնդիր էր դրել, որ դուրս մնա այդ պայմանագրից, Ղարաբաղի դեֆակտո կործանումով այդ խնդիրը դուրս էլ մնաց։ Հիմա, եթե լսենք Ալիևին, ապա մինչև COP29-ը համաժողովը, որ տեղի է ունենալու նոյեմբերին Ադրբեջանում, նա մտադիր է Հայաստանի հետ փաստաթուղթ ստորագրել, հենց խաղաղության պայմանագիր, որը դատարկ փաստաթուղթ է, որովհետև Ալիևի տրամաբանության դրանից դուրս պետք է մնան դելիմիտացիայի և դեմարկացիային վերաբերվող հարցերը, դրանից դուրս պետք է մնան տարածաշրջանային կոմունիկացիաների ապաշրջափակման հարցերը, այսինքն այդ փաստաթուղթը ըստ էության մի կողմից ամրագրում է միջև այս պահը եղած ադրբեջանական ձեռքբերումները, և որևէ անվտանգային խնդիր չի լուծում Հայաստանի համար։ Այդ ձևի պայմանագիր Փաշինյանը Արևը իհարկե կարող է ստորագրել, բայց դրանից հետո լեգիտիմացվելու են Հայաստանի դեմ բոլոր ճնշումները, այդ թվում ձեր ասած։ Այո, Ադրբեջանը չի էլ թաքցնում, պարբերաբար հնչեցնում է, դերևս ըստ ՏԱՈՇ-ի նվաստացուցիչ զիջումը չենք մարսել կամ ընթացքի մեջ է, արդեն Ալիևը անցած շաբաթ հենց մի շատ հեղինակավոր համաժողովի ժամանակ օտարերկրյա դիվանագետների ու փորձագետների ներկայությամբ, սա ինչի եմ հատուկ շեշտում, որ մեր սևդու արևմտամետները չասեն իրենց ներքին լսարանի համար է ասել, հնչեցրեց նոր պահանջները, նոր սահմանադրություն, տրանսպորտային հաղորդակցությամբ այնպես ինչպես կարգավորված են նոյեմբերի 9-ով, և ընդհանրապես մենք պետք է հասկանանք, որ ես Ադրբեջանի աղխրժակը չի սահմանափակվելու, եթե կտոր-կտոր ՏԱՕՇ-ից զիջեն Գեղարքունիքից, Վայոց ձորից, որտեղ նրա գլխավոր խնդիրը, դուք շատ լավ գիտեք, նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարության 9-րդ կետն է, ավելի ստուգ է տրանսպորտային հաղորդակցությունը, որը նրա համար կենսական սկզբունքային նշանակություն ունեցող խնդիր է։ Փաշինյանը ամենից զոհաբերես, միայն թե այդ կետը չկատարի,
Բայց ինչպես տեսնում եք, այդ հաշվարկը դատարկ մի հաշվարկ էր, չի հիմնված որևէ ստրատեգիական հաշվարկի, ստրատեգիական խաղի վրա։ Զոհաբերեց Արցախը այն մտայնությամբ, որ Ռուսաստանը կպոկի ռուսական ազդեցությունից, Եվրոպան էլ կերաշխավորի մեր տարածքային ամբողջականությունը, ինչպես տեսանք, փուշ դուրս եկավ։ Հիմա էլ ԵԿԿ-ի պատմությունն է, որը ցաքերին զոհաբերում այն հույսով, որ թշնամին ինչ-որ բան ախորժակի առումով կմեղմի, բայց չի ստացվում, նույնն էս պատմությունն անթակարակ ամեն միակողմանի ստորացուցիչ զիջումից հետո Հայաստանի դիմադրողական ռեսուրսը ավելի փոքրանում է։ Պարոն Սուլինյան, ցեսեք տպավորությունը, որ Հայաստանի գործող իշխանությունն ու ադրբեջանական կողմը փոխհամաձայնեցված գործողություններով փորձում են անդադ հոգեբանական ահաբեկչության ենթարկել հայ ժողովրդին։ Մի կողմից Հայաստանի գործող իշխանությունն է հայտարարում, որ ամեն պահի Ադրբեջանը կարող է հարձակվել, Թուրքիան կարող է հարձակվել, մյուս կողմից էլ ադրբեջանական լրատվամիջոցներն են գրում, որ իշխանությունները Հայաստանի գործող իշխանությանը ժամանակ են տվել, որպեսզի տավուշում ցուցարարներին, այսպես ասած, հանգստացնեն և իրենք այսպես իրենց սահմանազատումն ու իրենց գործողությունները կատարեն, հակառակ դեպքում զինված ուժերի միջոցով արդեն իրենց ցանկալի արդյունքին դե կհասնեն։ Դեթեսեք շատ հետաքրքիր հարց եք դուք բարձրացնում, ըստ էության մենք չունենք ինքնաբավ օրակարգ ունեցող ինքնիշխան երկրին վայել իշխանություն։ Մենք ունենք մի խամաճիկային իշխանություն, ավելի շուտ Փաշինյանը եւ նրա աղանդը վերածվել են Իլհամ Ալիևի դեսպանների ու Քարոշչյան խմբի։ Շատ ճիշտ նկատեցիք, կամ Ալիևն է սպառնում հայ ժողովրդին, կամ նրա անունից Նիկոլ Փաշինյանը։ Դες իհարկե դա այդպես է։ Մեր խնդիրը ամենամեծ ազգային անվտանգության մարտահրավեր է սպայն էս Նիկոլ Փաշինյանն ու նրա իշխանությունն են։ Սա ավելի վատ իշխանությունն է իր արժե համակարգով, իր մտածողությամբ, իր խոսույթով, քան նացիստական օկուպացիայի ժամանակ Ֆրանսիայում ձևավորված ֆաշիստական խամաճիկային կառավարությունը։ Դա բացահայտորեն Հիտլերի նշանակածներ, Պետենի կառավարությունը, բայց նա շատ ավելի ինքնաբավ էր, քան Նիկոլ Փաշինյանի իշխանությունը, որովհետև վերջի շրջանում ես շատ քիչ բովանդակային տարբերություններ եմ տեսնում Իլա Ալևի եւ Փաշինյանի ելույթներում։ Համենայն դեպս մի հատ կարմիր գիծ այդ ելույթներով գնում է։ Երկուսն էլ ինչ-որ բան պահանջում են Հայաստանից կամ Հայաստանի շահերի հաշվին, երկուսն էլ Հայաստանի ժողովրդին սպառնում են պատերազմով։ Օրինակ, ինչի նմանավի երկրի ղեկավարի խոսք, երբ նա սեփական քաղաքացիների հետ դիալոգի ժամանակ ասում է, դե ես ա, եթե չեք ուզում միջև շաբաթվա վերջ պատերազմը լինելու։ Բայց որևէ ղեկավարի հենց իրեն ժողովրդը մանդատ է տալիս անվտանգության եւ բարեկեցության խնդիրներ լուծելու, ոչ թե ժողովրդին սպառնալիքի հարկադրանքի տակ զիջումներին հակելու համար։ Գիտեք, սկզբունքորեն, եթե մենք գործ ունենանք իրապես դելիմիտացիայի, դեմարկացիայի հետ, կարելի է ցանկացած հարցեր քննարկել։ Նախ հասկանանք ինչա դելիմիտացիան, դեմարկացիան։ Դա մի գործընթաց է, որը առնվազն երկու շատ կարևոր բաղադրիչ իր հիմքում ունի։ Առաջինը համաձայնեցված քարտեզն է։ Միանգամից ասեմ, որ իշխանության վկայակոչած Ալմաթայի հռչակագիրը քարտեզ չի։ Ալմաթայի հռչակագիրը որևէ քարտեզի հղում չի անում։ Սա խայտառակ մեկնաբանություն է։ Դե թող պնդեմ, որ 1976 թվականի, այսինքն սովետական միության վերջի քարտեզն է դրա հիմքում։ Իհարկե չեն կարող պնդել, որտեղ Ադրբեջանը որևէ քարտեզ չի համաձայնեցրել։ Սա մեկ, երկրորդ չափանիշ, ընդհանրապես ես առաջի անգամ եմ որպես պատմաբան եմ արդեն ասում, իմ վերլուծական, քաղաքական գործնական ընթացքում հանդիպում դելիմիտացիայի, դեմարկացիայի, որը ոչ թե ամբողջ ժամանակացի համաձայնեցման պետք է տեղի ունենում, այսինքն համապարփակ, այլ տեղի ունենում հատվածային։ Ես առաջի անգամ եմ նման բան տեսնում, ու սա դելիմիտացիա, դեմարկացիա չի, այդ օտարահունչ գեղեցիկ հնչող բարերի շահագործմամբ Ադրբեջանի կատարվող միակողմանի զիջումներ են նվաստացուցիչ։ Այլապես, եթե համաձայնեցված քարտեզ լիներ, եթե մենք վստահ լինեինք, որ
Օրինակ 1991 թվի սահմաններն են վերականգնվում, Ադրբեջանը նահանջելու է ներքին հանդի մերձակայքից, Ջերմուկից, Սոտ Խոզնավարից, Շորժայից, Սև Լճից, Կապանի օդանավակայանի մոտից, գուցե մենք էլ իսկապես լուրջ քննարկենք այս Տաուշի հատվածում հետքաշումների հարցը։ Այդ դեպքում, որտեվ եթե Ադրբեջանը փոխադարձությունը պահեր եւ ինքն էլ դեօկուպացներ այն տարածքները, որոնք օկուպացրել է Հայաստանին, գոնե մենք երաշխիք կունենայինք, որ Ադրբեջանը խաղաղության է ձգտում։ Բայց Ադրբեջանը բոլոր մակարդակներում Ալիև, Բայրամով, Հաջիև, Ամիրբեկով աներկբան միանշանակ ասում է, որ ինքը որևէ բան չունի զիջելու։ Է քանի անգամ ասեմ, որ այս քրոնիկ սատնախոսների փաստարկները մեր իշխանությունը լուրջ չհամարի։ Որ դիվանագիտական մեզ ձեռք բերում են համարում մի դատարկ թուղթ, Հալմաթայի հռչակագիրը, որը ընդամենը քաղաքական դեկլարացիա է առանց իրավական հետևանքների։ Օրինակ հարցում ուղարկեք որպես փաստինֆո։ Հիմա Ղրղստան ու Տաջիկստան, օրինակ, երկու երկրներ, որ դարձել ստորագրել են այդ Ալմաթի հռչակագիրը, դելիմիտացիա, դեմարկացիա են անում, որում իրենք էլ են ունեցել կոնֆլիկտ։ Վերջին երկու տարիներին հատկապես ոչ մի կետ այդ գործընթացում չկա Ալմաթայի հռչակագրի մասին, կամ հղում չկա այդ փաստաթղթի։ Կամ Հայաստանը Վրաստանի հետ այդ գործընթացը արդեն 20-25 տարի անում է, ոչ մի հղում չկա Ալմաթայի հռչակագրի։ Այսինքն, չի կարելի այսպես շահագործել մեր հասարակության չիմացությունը այդ հարցերում, շահագործել մեդիա տերրորի ռեսուրսները եւ խաղալ մարդկանց զգացումների անտեղյակության վրա, եւ նույն ժամանակ ֆոբիաներով փորձել հասարակական կարծիքը կառավարել։ Ներողություն եմ խնդրում, բայց նույն փաստինֆոյի հարցմանն ի պատասխան, թե ինչու սահմանագծում եւ սահմանազատում կոչվածը չեն շարունակում դիցուք Սյունիքի մարզից, Հայաստանի Հանրապետության վարչապետի կառավարությունից պատասխան է եկել, որ Սյունիքում կան վիճահարույց եւ խնդրահարույց կետեր, ուստի որոշեն է սահմանազատում իրականացնել Տավուշի մարզում։ Այսինքն մեր համար խնդրահարույց չի, որ առանց հակառակորդի որևէ զիջման մենք ամենաուժեղ մեր ֆորտիֆիկացված դիրքերը հանձնում ենք։ Ստացվում է, որ մենք սահմանազատում ենք այնտեղ, որտեղ պիտի զիջենք։ Նիկոլ Փաշինյանը Ալիևի դեսպանն է։ Բա ամենախնդրահարույցը հայկական կողմի համար հենց Տավուշից սկսելն էր, որտեւ իսկապես եթե մյուս տեղերում Ադրբեջանը, ասենք, զիջեր այն տարածքները, որ մեզնից օկուպացրել է, Տավուշում այսքան ցավոտ մենք չենք արձագանքի, չէ՞, տեղի ունեցածին, որտեւ կստացվեր, որ Ադրբեջանը խաղաղություն ցուցաբերելու կամ կդրսևորում։ Բայց այս դեպքում Հայաստանը շատ ավելի խոցելի, շատ ավելի նվաստացած եւ շատ ավելի նվազ ռեսուրսներով է Տաուշի այս ճգնաժամից դուրս գալու, որտեւ միակ դիրքերը, միակ ֆորտիֆիկացված առաջնագիծը, որ իր վրա չեն կրել 44 օրյա պատերազմի հետևանքները, Փաշինյանի թերթե ձեռքով ավիրվում է։ Տեսեք, նույն դրամաբանության պարոն Սուրենյանց, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը, երբ հայտարարում էր, թե Մարթե Մանգալիս, ով որ կասի, թե Տավուշի 4 գյուղերը Հայաստանին են պատկանում, հա, փաստինֆոյի հարցմանի պատասխան, Ալեն Սիմոնյանի գրասենյակ, օրինակ, չգիտի, թե ինչ իրավական հիմքով են Տավուշից տարածքներ հանձնվում Թշնամուն։ Ալեն Սիմոնյանը վաղուց իրեն դրել է քաղաքական կլորնու կարգավիճակում եւ ընդհանրապես մի քիչ լուրջ չի իրեն մեկնաբանել, է։ Որովհետև ինքը այնպիսի հրճավանքով է խոսում այդ միագողմանի զիջումների մասին, որ տպավորությունն է, որ մի հատ էլ պիտի այս կառավարությանը շնորհակալություն հայտնենք, որ Հայաստանի նման աննախադեպ հաջողություն են բերել։ Սա մեկ, հիմա մի հատ կերս դիսկուրս է իշխանությունը արհեստական շրջանառում, այդ տարածքները հայկական են թե ոչ։ Միջազգային հարաբերություններում արտաքին քաղաքականության մեջ պատմական արգումենտացիան ամենաուժեղ փաստարկը չի։ Դուք եք գիտեք, որտեղ ընդհանրապես միջազգային հարաբերություններում ռեալ փաստերով են խոսում կամ իրավաքաղաքական կատեգորիաներով են առաջնորդվում, ոչ թե պատմական արգումենտացիայով։ Բայց խնդիրն այն չի, այդ գյուղերը ՀԽՍ-ին են պարտկանել, թե ադրբեջանական ԽՍ-ին։ Խնդիրն այն է, որ դրանք
հայկական վերահսկողության տակ են, ճիշտ այնպես, ինչպես դրանից մի քանի անգամ ավելի մեծ տարածքներ գտնվում են հայկական տարածքներ գտնվում են ադրբեջանական վերահսկողության մեջ։ Խնդիրը, օրինակ ինպես քաղաքական գործիչները պատմական դիսկուրսի մեջ չեն մտնում, ասում են ցույց տվեք այն համաձայնեցված քարտեզը, որով պիտի վերականգնվի Հայաստանի տարածքային ամբողջականությունը, մեկ էլ այդ պարագայում վերականգնելի կդարձնենք ադրբեջանական ԽՍՀ-ի տարածքային ամբողջականությունը։ Ինչպես դուք եք ասում, այդ դեպքում բերանները ջուր են առնում, որտեղ այդ իրավական հիմքերը, որ դուք հարցրել եք, իրենք էլ ասել են, չգիտեն, որտեղից իմանան, որ համաձայնեցված քարտեզ չկա։ Ակրկնում եմ, բավ է դելիմիտացիա, դեմարկացիա, արմատի հռչակագիր ծամոններ անդադար օգտագործել միակողմանի ստորացուցիչ զիջումներն արդարացնելու համար։ Այսօր էլ պետական գույք փչացրեց, ծառացույցի կարգավիճակում իրեն դրեց Նիկոլ Փաշինյանը, ջուրը սեղանին լցելով, որպեսզի ապացուցի, որ տահուշում ինչ անում է, ճիշտ անում։ Ես գիտեմ, որ իր ընտրազանգվածը այնքան ցածր կրթական ցենզ ունի, որ տես մանկական խաղերով կարող ենք բացատրել ինչ անում։ Ասենք, որևէ բանական մարդ այսօր հասկացավ այն ջրով խաղը ինչ էր անում։ Այդպես լավ չի։ Վարդավարի օրը կառավարությունում իրար ջրեք, փորձեք դա մոդելավորել քաղաքական պրոցեսի վրա։ Պարոն Սուրենյանց, Հայաստանի գործող վարչապետը հանդիպել է Կիրանցիների հետ եւ ասել, որ Կիրանը երկու մասի է բաժանվելու, ավելին անվտանգության երաշխիքներ չի տվել։ Փաստացի իրենք էլ են խոստովանում, որ օր-օրի ավելի վատ է լինելու։ Տեսեք, առնվազն երկու գյուղ դատարկվելու է, ես շատ պարզ եմ ասում ձեզ։ Կիրանցը, որովհետեւ նույնիսկ եթե երկու մասի չբաժանվի, այդ կամուրջի հատվածում զիջումը բերելու է նրան, որ այո, գյուղը երկփեղկվում է եւ այնտեղ արդեն միասնական ենթակառուցվածքների մասի խոսելն անիմաստ։ Կենտրոնական գործնություն ունի, կենսագործնություն ունի, դառնա աննար, եթե նույնիսկ անվտանգային բաղադրիչը մի պահ մի կողմ դնենք, սա մեկ։ Մյուսը ոսկեպարն է, եթե նույնիսկ այս պահին թվում է, թե ոսկեպարին ուղակի սպառնալիք չկա, հաջորդ փուլում, երբ որ իրենք ուզեն էքսկլավ անկլավները, ոսկեպարով աստիպարա ճանապարհ են պահանջելու ադրբեջանցիները, այդ նշանակում է, որ ոսկեպարը ըստ էության միջանցքի կարգավիճակը ստանալու, դարձյալ նույնիսկ տնտեսական կենսագործնության իմաստով այս գյուղում ապրելը դառնա անհնար։ Այսինքն շատ ակնհայտ է, որ անվտանգության որևէ երաշխիք մեր ժողովրդի համար չի ստացվում։ Օրինակ ինձ շատ հետաքրքիր է, ձեզ էլ երևի այդ հարցը, ձեր մոտ էլ երևի այդ հարցը լեգիտիմ իրավունքով առաջացած կլինի։ Օրինակ այն աղջիկները, կանայք ինչ էին երեք արտասվում վարչապետի մոտից դուրս գալուց հետո։ Մարդ երբ է արտասվում, երբ որ մի հատ հեռանկար են իրան նկարագրում, երբ որ անհուսության տեսլականն է, չէ՞ իր աչքի առաջ։ Դա պատկերացրեք մարդկանց ինչ է ասը, որ մարդիկ հույսի որևէ շող, նշույլ չեն տեսել, կամ այ ժող վարչապետ հրճակված, պատո ասում է իր 3 միլիոն վարչապետ կա երկրում, բայց կիլոմետրերով, տասնյակ հարյուրավոր կիլոմետրներով Կիրանցից մարդկանց կտրել, բերել հասցրել Երևան, բայց գնայք դու տեսնայիր այդ բազմաթիվ վարչապետներին, թե տաշում հայտ Երևանում մարդամեջ դուրս գալու երեսատեղ չկա, ինչպես ժողովուրդն ասում։ Հասկանում եք, այստեղ խնդիրը էլի եմ կրկնում, այդ տասնի հայկական չլինելը չի, այդ շատ պրիմիտիվ թեզա, որ հենց ինքը իշխանությունն էլ գցել է, որ հետո ցույց տա ադրբեջանական ԽՍ-ը եւ հայկական ԽՍ-ը քարտեզները, ասի տեսեք, որ ճիշտ ենք ասում։ Ես էլ այդ դեպքում Ալեն Սիմոնյանին, Նիկոլ Փաշինյանին, մյուսներին հարցնում եմ, այդ դեպքում Ջերմուկի հարակից տարածքները ուր են, Հանդի հարակից տարածքները ուր են, Հանդում ամիսներ շարունակ գերեզմանոց չեն կարողանում գնալ մարդիկ, որտեղ գերեզմանոցները մնացել են ադրբեջանական վերահսկողության տակ։ Էլ Շորժայի հատվածի մասին չխոսեմ, Սևլճի մասին չխոսեմ, որ ասում են այդ լեռը ինչներիս է պետք, տարին 9 ամիս ընդեղ բան է, ձյուների մեջ կորած է։ Այսինքն այդ ոնց է, երբ որ մեր հողերի մասին է խոսքը օկուպացված,
մեզանից օկուպացված հողերի։ Ալեն Սիմոնյանի խանդավառությունը ազդում է, Նիկոլ Փաշինյանի անզորությունը բռնում է, իշխանությունը դառնում է անհայրենիքների խմբակ, բայց հենց մենք պիտի զիջում անենք Ադրբեջանին։ Ոհմակի պես խանդավառված դառնում են Ալիևի դաշնակիցը ու այս ժողովրդին հոգեբանական և մեդիա տերրորի է ենթարկում։ Եվ վերջում, պարոն Սուրենյան, Ստավուշում շարժում է սկսվել, ինչ զարգացումն է կարելի սպասել այս մասով։ Լուրջ զարգացում չսպասեք, իհարկե ես նախ ուզում եմ արժևորեմ շատ երևելի եկեղեցու երևելի Սրբազանի, Բագրատ Սրբազանի իսկապես անմոռանալի ծառայությունը, Տավուշում դիմադրության արժանապատիվ օջախ ձևավորելու համար։ Ես ուզում եմ այդ իմ ավակ բարեկամն ինքը, մենք շատ հաճախ շփվում ենք, ես իսկապես շնորհակալություն եմ ուզում հայտնել, բայց Տավուշում որևէ այդտեղ նույնիսկ արժանապատիվ դիմադրության օջախից մեծ էֆեկտ մի սպասեք, եթե քաղաքական պրոցեսը Երևան չի եկել։ Ես չեմ ասում այդ մարդիկ Երևան կան, իրանք տեղում իրենց գործը անում են, բայց իրենց մեսիջները պիտի արդեն Երևանում կապիտալիզացվեն որպես քաղաքական գործընթաց։ Ներողություն եմ խնդրում, ողջ հանրապետությունով մեկ մարդիկ մտահոգություններ, դժգոհություններ ունեն, բայց ինչու չեն բարձրաձայնում, որովհետև դա արդեն այդ հոգևոր դասին մեր եկեք չմեղադրենք, որոնք ակրկնում են իրենց փայլուն իրենց առաքելությունը կատարում են։ Այստեղ ինձ մեղադրեք, ավելի մեծ ընդդիմադիր կուսակցությունների ղեկավարներին մեղադրեք, սա մեր քաղաքական դասի ոչ արդյունավետ գործնական հետևանք է, որովհետև այդ խնդիրը, այդ մեսիջը մենք պիտի այնպես անենք, որ ոսկեպարի գործընթացը քաղաքական կապիտալիզացիա ստանար Երևանում, եթե նույնիսկ ոսկեպարի այդ տարածքները անշրջելության կետի են հասել, կներեք Տավուշի, ու այլևս մենք փրկել չենք կարող, գոնե այս աղբակույտը կառավարության շենքից մաքրենք, որպեսզի նույն ճակատագիրը վաղը չսպառնա Գեղարքունիքին։ Իսկ որևէ գործողություններ կատարվում են կամ նախանշվում են, որ կտե մենք կոնկրետ արդեն 4 հանրային քննարկում են կարել, 2 մինի հանրահավաք են կարել որպես կուսակցություն, մյուս շաբաթվա սկզբին բոլոր ընդդիմադիր խորհրդարանական և արտախորհրդարանական ուժերին հրավիրելու ենք կլոր սեղան քննարկման, որտեղ առաջարկելու ենք մեր պատկերացմամբ այն ելակետային կամ հիմնարար հարցերը, որոնք կարող են բերել կոնսոլիդացիայի, որովհետև մեր ժողովրդի իրավունք ունի նոր առաջնորդությունը տեսնելու, քաղաքական պայքարի օրակարգը տեսնելու, և պիտի վստահ լինի, որ այս քաղաքական աղբակույտը մաքրելուց հետո սոլիդ իշխանություն է ձևավորվելու երկրում, որը գոնե կմեղմի երկրի առջև ծառացած անվտանգային ռիսկերը։ Հավանաբար ամսի 6-ին, մայիսի 6-ին մենք այդ քննարկումը կունենանք, ուղղակի հիմա ստույգ չեմ կարողանում ասել, որովհետև շուրջ 20-23 կուսակցությունների հետ բանակցություններ ենք վարում, իսկ քանի որ դեռ ամեն ինչ համաձայնեցված չի, չեմ ուզում հրապարակել ավելի դետալային քննարկման բովանդակության կառուցվածքի մասին։ Շատ լավ, շնորհակալ եմ հարցազրույցի համար։ Շնորհակալ։ Այսօր իմ հյուրը դեմոկրատական այլընտրանք կուսակցության նախագահ Սուրեն Սուրենյանցն էր։ Համախմբենք և փրկենք հայրենիքը ներքին ու արտաքին թշնամուց։ Մինչ նոր հանդիպում։